Տարածաշրջանը շարունակում է եռալ, մինչ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնական Ջեյմս Օ'Բրայենը պատրաստվում է Հայաստանում քննարկել հայ-ամերիկյան երկխոսությունը ռազմավարական հարցերում, ինչպես նաև Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ճանապարհին գրանցված առաջընթացը, հարևան երկրներում փոխայցելություններն են ակտիվացել։ Նախորդին Ադրբեջանի նախագահներ Թուրքիայում, ապա Թուրքիայի արտգործնախարարն էր մեկնել Ռուսաստանի Դաշնություն, այստեղ կայացել է Հակամ Ֆիդանի հանդիպումը ռուս պաշտոնակցի Սերգեյ Լավրովի, ինչպես նաև անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի ներքաղաքական զարգացումները ստիպել են, որ տարածաշրջանի երկրներում լարվածություն նկատվի, պնդում է թուրքագետ Տիրան Լոկմագոզյանը։ Այս դեպքերից մի քիչ անհանգստացած են, ինչ որ կատարվում է Հայաստանում, աստորեն ավելի լուրջ են տեսնում և ավելի ճիշտ են գնահատում, քան օրինակ մենք Հայաստանում նստածներս, իրենք դեռ ստանալիքներ ունեն։ Թուրքագետ Գևոր Գալթակյանն էլ հիշեցնում է, որ Ադրբեջանի և Թուրքիայի անհանգստությունը Հայաստանի ներքաղաքական զարգացումների մասով այնքան մեծ էին, որ նրանք պատրաստ են զորք ուղարկել Հայաստան պաշտպանելու ԿՊ-ի իշխանությունը։ Դուք հիշում եք, որ անգամ երբ որ Հայաստանում այդ առության մակարդակում անգամ ակնարկ արվեց ռազմական հեղաշրջման մասին, ակնարկ, որ բանակը կարող է խառնվել ներքաղաքական հարցերին, այդ պարագան միանշանակ հենց Թուրքիայից և Ադրբեջանից համապատասխան հայտարարություններ եղան ի պաշտպանություն Նիկոլ Փաշինյանի կառավարության։ Այսինքն, տեսեք, սա ուղղակի օրինակներից մեկն է, թե ինչպես են Թուրքիան և Ադրբեջանը ազդում Հայաստանի քաղաքական համակարգի վրա։ Թուրքիայի մտահոգությունով է պայմանավորված Լավրով Հական հանդիպումը, ասում է Լոկմագյոզյանը։ Ըստ նրա, Թուրքիան փորձում է հասկանալ Ռուսաստանի տրամադրվածությունը Հայաստանում ստեղծված իրավիճակի շուրջ։ Թուրքիան մտահոգություն ունի, եւ Ռուսաստանը ձեր փորձում է ինչ որ բաներում այս կամ այն կերպ համոզել կամ Ռուսաստանի դիրքորոշումը ստանալ, Ռուսաստանը ինչպես է վերաբերվում այս ամեն ինչին։ Գևոր Գալթակյանն էլ ռուսական և թուրքական կողմերի հանդիպում այլ կերպ է մեկնաբանում, ըստ նրա ռուսական կողմն է ցանկանում հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, սակայն Ռուսաստանը պիտի գիտակցի, որ Թուրքիան տրոյական ձի կարող է լինել իրենց համար։ Ռուսաստանը իմ գնահատմամբ փորձում է ամեն կերպ սիրաշահել Թուրքիային, քանի որ հանձին Թուրքիայի իրենք տեսնում են թե տնտեսական, թե նաև որոշակի առումով ռազմակաղաքական դաշնակիցներ։ Հարցը այն է, որ Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները միևնույն ժամանակ թե մրցակցային են, թե դաշնակցային։ Տարածաշրջանում լավան եռում եմ, Հայաստանում ներքաղաքական իրավիճակն էլ ավելի է սրվում, սրան զուգահեռ Հայաստանի իշխանությունները պնդում են ամեն ինչ կարգին է։ Սադա Մակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։